Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ նման գեղեցիկ ճուտիկի գործվածք։ Այստեղ ճուտիկ ունի պոչիկ և բանդիկ։ Ինչ է հարկավոր ճուտիկը գործելու համար։ Ուրեմն, աչքեր, առաջինը, եթե չունեք այստեղ ամրացվող աչքերից, կարող եք օգտագործել այս մյուս աչքերից, ես սա օգտագործել եմ այս մյուս աչքերից 6 մմ-անոց, բուլավկա կամ մարկեր, ինչ-որ դուք ունեք, ասեղ, սև գույնի թել, ես օգտագործել եմ այս թելից, եթե դուք չունեք այս թելից, կարող եք սովորական թել վերցնել, բայց մի քանի տակ պարտադիր, երևի 4 տակ ընկերը կարելու համար։ Ես գործել եմ սա ակրիլ թելով, ինքը մի փոքր մեծ է ստացվել, ես հիմա ձեզ ցույց կտամ ավելի փոքր տարբերակը, քանի որ կարծում եմ բոլորիդ հարկավոր չէ նման մեծ, որովհետև ինքը մոտ 14 սանտիմ է, ինքը, ուրեմն ես գործել եմ երրորդ համարի հելունով և ակրիլ թելով, եթե դուք ուզում եք, կարող եք գործել նման թելով, սա Հայաստանից են ինձ ուղարկել, բարակ, այստեղ, ուրեմն, 50 գրամ, 169 մետր, եթե սա պետք է, սրանով պետք է գործեք, ուրեմն ավելի փոքր հելունով, այստեղ ինձ մոտ 1.60 է, բայց դուք կարող եք երկրորդ համարով գործել և ինչու՞ չէ 0 համարով։ Ուրեմն այսքանը, հիմա սկսում ենք գործել։ Ես, քանի որ չունեմ դեղին գույնի թել, գիտեք, բոլոր խանութները փակ են այս պահին, ինչ ունեի վերջացել եմ, հիմա ձեզ ցույց կտամ կապույտ գույնով և ավելի փոքր չափս։ Հավաքում ենք օղակ, այսպես, պահում ենք և անցկացնում ենք հելունը, վերցնում ենք թել և գործում այսպես, փոքր սյուն, միայն ամրացնելու համար, հիմա այս օղակի միջով գործում ենք 6 առանց թել սյուն, 1, 2, 3, 4, 5, 6, թելը ձգում ենք, հիմա այստեղ տեղադրում ենք մարկերը կամ բուլավկան, ինչ-որ դուք ունեք, վերջին շարքին, այստեղ, վերջին այս, անցկացնում եք վերջին սանցյան միջով, հիմա, հաշվում եք 2, 4, 5, 6, 6-4 սանցյան միջով գործում եք 2 փոքր սյուն առանց թելի, և 2, հիմա, ամեն սյան միջով պետք է ստանաք 12 սյուն, ամեն սյան միջով գործում եք 2-ական սյուն, ոչ թելով, այսպես 1, 2, գործում ենք մինչև բուլավկան և վերադար, ուրեմն գործեցինք ամեն անցքից 2-ական, հիմա բուլավկան հանում ենք, քանի որ սա վերջին մեր սյունն է, միջով գործում ենք ևս 2, հիմա կրկին բուլավկան ամրացնում ենք վերջին սյան միջով, հիմա հաջորդ շարքում, երրորդ շարքում գործում ենք 1 սյան միջով 1 հատ, հաջորդին 2 հատ,
մեկ, երկու, հետո մեկ հատ, հաջորդից երկու հատ, մենք հիմա ավելացնում ենք շարքերը այսպես, կրկին մեկ հատ և երկու, մինչև բուլավ կան, նորից հասանք բուլավ կային, հանում ենք բուլավ կան, երկու, սյուն, այս ողակից, ուրեմն, եթե ձեզ հարմար չի տեղադրել բուլավկան վերջին սյան մեջ, կարող եք տեղադրել առաջինին, չեք մորանում, որ սա վերջինն է, նորից տեղադրում ենք վերջին սյան մեջ, հիմա հաջորդ շարքը գործում ենք մեկ, երկու, երորդից գործում ենք երկուական, նորից մեկ, երկու, մեկ սյան միջով երկու հատ, մեկ, երկու է և այդպես մինչև բուլավ։ Հաջորդ շարքը գործում ենք մեկ, երկու, երեք, չորորդից ավելացնում ենք մեկ սյան միջով երկու սյուն։ Հիմա գործում ենք մեկ, երկու, երորդից մեկ, երկու, մեկ անցքից։ Այսպես գործում եք մինչև բուլավկան, հետո հաջորդ շարքը գործում եք 1, 2, 3 ավելացնում եք, հաջորդ շարքը 1, 2, 3, 4 ավելացնում եք, մինչև բուլավկան, հետո գործում եք մյուս շարքը 1, 2, 3, 4, 5, 1 հատ ավելացնում եք, մինչև էլի բուլավկան և կվերադառնաք։ Կարծում եմ, եթե անհասկանալի ինչ-որ բան կլինի, կարող եք ինձ գրել։ Ուրեմն հիմա գործում եմ վերջին շարքը արդեն, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, մեկ անցքից երկու հատ և վերջինը, պետք է ստանանք այսպես վեցանկյուն գործվածք։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, հանում ենք բուլավկան և այդ անցքից երկու հատ, մեկ, երկու։ Հիմա վերցնում ենք թուղթ ու գրիչը, որ մեզ ավելի հեշտ լինի։ Հիմա բարձրանում եք 8 հարկ, այս պետք է ստանաք 36 սյուն, 36 սյունը ոչ պակասացնում եք, ոչ ավելացնում, միայն բարձրանում եք, գործում եք նույն հաշվարկով, գործում եք 8 շարկ, բարձրանում եք վերև և կհանդիպենք, այստեղ կարող եք նշումներ անել, որպեսզի չխախտեք շարքերը։ Հա գործեցինք 8 շարք, հիմա ամրացնում ենք աչկերը, ես կամրացնեմ սրանցով, ուրեմն վերևից, այստեղից հաշվում ենք 11 շարք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 11-ի և 12-ի առանքում, և փոքր անցք ենք անում և աչքը մտցնում, այսպես, հիմա դեպի կողք ենք հաշվում, ուրեմն 1, 2, 3, 4, 5, 6 և ամիջապես կողքից անցք ենք անում և մյուս աչքն ենք մտցնում, մանայի մենք ամեն ինչ հավասար է, այո, հիմա ամրացնում ենք այսպես,
Հիմա փակում ենք։ Ինչպես որ ավելացրել ենք, նույն կերպ պետք է փակենք։ Ես այստեղ վերջինը չեմ գործել հիմա։ Վերջինը։ Հիմա փակում ենք։ Մենք այստեղ վերջացրել ենք 5 սյուն եւ 2 ավելացում։ Հիմա գործում ենք գրկին 5 սյուն, 1, 2, 3, 4, 5։ Հիմա պետք է փոքրացնենք, պետք է կրճատենք։ Վերցնում ենք այս դիմացի թելից 1 եւ հաջորդ սյան առ դիմացի թելից, այսպես գործում ենք 1 սյուն։ Այսինքն 2-ը դարձրեցինք 1։ Հիմա կրկին 1, 2, 3, 4, 5։ Կրկին վերցնում ենք դիմացի թելից եւ հաջորդ սյան դիմացի թելերից եւ գործում ենք 1 սյուն։ Այսպես գործում ենք մինչև բուլավկան եւ հետո հիմա 5 ենք գործում, 2-ը փակում, հաջորդ շարքը գործենք 4 հատ, 2-ը կփակենք 3 հատ եւ 2 հատ եւ կհանդիպենք 2-ին։ Ուրեմն այստեղ քիչ-քիչ փոքրանում է, եթե դուք հետո կդժվարանաք սինցիպոնն ավելացնել, կարող եք ընթացքում մի փոքր ավելացնել։ Հիմա դեռ 2-ն եմ վերջացնում, ուրեմն 1, 2 եւ մնացել է 2։ Անցք։ Ուրեմն վերցնում եք միայն դիմացից, այսպես։ Մեկ եւ բավական երկար թել եք թողնում, որպեսզի մենք հետո կարենք։ Թողնում ենք։ Այ։ Մենք ես ամրացնում։ Քանի որ թելս փոքվեց, այստեղ մի փոքր կապ եղա, բայց ոչինչ, սա վաճառքի համար չի, կարևոր չի։ Հիմա ավելացնում ենք ուրեմն սինցիպուն։ Ուղղելով պարտադիր, որ այստեղ կորություն ունենա։ Այսպես ավելացնում եք։ Հիմա մենք կարում ենք ունքերը։ Ուրեմն աչքից հետո, անմիջապես հետո հաշվում ենք 1, 2, 3, 4, ասեղը մտցնում ենք տակից, ուրեմն ոչ թե անմիջապես վերևից այստեղից ենք մտցնում, այլ մի փոքր այս կողմ թելը այստեղ թողնում ենք, ինչևէ չենք ծկում։ Հիմա հաշվում ենք 1, 2, 3, 3 շարք իջնում ենք եւ կրկին մտցնում։ Մի փոքր ծկում։ Հիմա պատտածնում ենք այսպես այս թելի շուրջ։ Մի փոքր հաստացնում ենք
մեր ունքը գրկին կարող ենք հիմա անցնել արդեն այս մյուս կողմը 1 2 3 4 աչքից մի փոքր այս կողմ այսպես մտցնում ենք քանի փոքր զարմացածի տեսք ունենա ուրեմն գրքին էլ իջնում եք 1 2 3 նայում եք որ հավասար լինեն այստեղից ամառա նորից նույն անցքից դուրս եք գալիս պտտեցնում եք մի քանի անգամ պտտեցնեք հերիքեի 2 կամ 3 ամենաշատը Եվ ասեղը հանում եք գրկին ներքևից, որտեղից որ մցրել եք։ Կտրում ենք, մի փոքր թելին թողնում և փոքր սինտիպոն ավելացնել։ Հիմա գործում ենք ցանկ արդեն մեզ հարկավորջ են դնում ենք մի կողմի վրա հիմա գործում ենք մեր թևիկը թևիկի համար ուրեմն գրկին օղակ ենք անում ցա կոչվում է ամիգուրումի օղակ այս կարող եք օղակ չանել ընդամենը 2 օղակով բարձրանալ հաջորդ տեսանյութում ցույց կտամ հավաքում ենք գրկին 6 սյուն առանց թել 2 3 4 5 6 մեզ պետք է այս մեր բուլավկան ամրացնում ենք առաջինին հիմա 2 4 6 հիմա 6-ը պետք է զարկենք 12 ամեն մեկից ամեն մի անցքից պետք է գործենք 2 ական առաջինը ինչպես միշտ դժվար է Այսպես ամեն մի անցքից գործում եք 2 ական պետք է լինի վերջում 12 սյուն։ Ահա հիմա վերջինը։ Այն մեկ անցքից եւս 2 սյուն եւ գրկին մեր բուլավկան եք տեղադրում։ Հիմա գործում ենք ինչպես մյուսում գործեցինք 1 անցքից 1 սյուն, հաջորդ անցքից 2 գրկին 1 2 1 և 2 չէ մեր բուլավկան 2 և 1 բուլավկան հանում ենք այստեղ 2 գրկին տեղադրում ենք բուլավկան ուրեմն մենք հանդիպում ենք հիմա ինքնուրույն եք գործում հաջորդ շարքը գործում եք 1 2
երրորդ անցքից ավելացնում եք 2 հատ, նորից 1 2, երրորդից ավելացնում եք, այսպես մինչև բուլավկան, հաջորդ շարքը գործում եք 1 2 3, կրկին ավելացնում եք, էլի 1 2 3 ավելացնում եք, մինչև բուլավկան եւ կհանդիպենք։ Ահա, հիմա գործեցինք։ Մեզ պետք է սրանից գործել 2 հատ։ Այստեղ թելը։ Բուլավկան ենք հանում։ Թելը մի փոքր երկար ենք թողնում։ Գործում ենք նույնից երկրորդը։ Ահա 2 հատ։ Հիմա մեծ անցքի օգնությամբ պետք է ունենա մեծ անցք։ Ուրեմն մայես եմ ես ասեղը վերցնում։ Վերցնում եք ավելի մեծ ասեղ, նրանով, չեղով, եթե բարակ թելով կգործեք, հանբոյց չեղով։ Հիմա, ուրեմն այս թելը ձգում ենք, թողնում ենք ներս, այսպես ծալում ենք իրեն 2 մասի ենք բաժանում, այսպես, և ասեղի օգնությամբ կարում։ Այսպես ամեն մի, այս, սյունից սկսում ենք գործել, այսպես կարել, այսինքն, մինչև վերջ։ Ընդհանրապես ամրացնում եք իրար։ Մենք հիմա գործեցինք ավելի փոքր տարբերակը, եթե ինչ-որ մեկին հետաքրքրի ավելի մեծ տարբերակը, որը որ ես էի գործել, կարող եք ինձ գրել, ես կասեմ սխեման, ձեզ կգրեմ, կամ կգործեմ, այսպես, այս թելը կարող ենք ներսից անցկացնել դեպի հաջորդ կողմը։ Այսպես։ Եվ չենք կտրում։ Սա մեզ դեռ հարկավոր է, որպեսզի կարենք մարմնին։ Եվ հաջորդը կարող եք արդեն կարծում եմ ինքնուրույն անել։ Սա մեր թևիկներն են, հավիկի, ճուտիկի։ Հիմա ուզում եմ ցույց տամ ձեզ բանձիկը և այսքանով այս տեսանյութը կսահմանափակենք, քանի որ շատ երկար կլինի, ես պատրաստել եմ 3 տեսանյութ, ուրեմն բանձիկի համար կրկին օղակ ենք անում, ինչ գույն ուզում եք կարող եք վերցնել, դե բնական է, ճուտիկը պետք է գործեք արդեն դեղին գույնով, ես պարզապես չունեի։ Այսպես օղակը անում ենք, բարձրանում ենք 1 2 3 4 5 1 2 թելենք վերցնում, կրկին այս օղակի միջով գործում ենք
Սյուն 1 2 3 1 2 Թելինք վերցնում քրկին 1 2 3 Եվ այսպես քանի հատ որ ուզում եք կարող եք այս ձողերն անել, ինչքան որ ուզում եք լայն լինի ձեր բանտիկը։ Ահա 3 6 7 Կարծում եմ մի կողմի համար բավական է։ Հիմա 1 2 3 4 5 ուղղակենք բարձրանում, գործում ենք նորից նույն անցքից, փոքր այսպես միայն ամրացնում ենք, հիմա փոքր սա ձգենք, կրկին 1 2 3 4 5 Նույնիսկ 2 թել պտտում ենք մեր գործը նորից նույն անցքի մեջ, թելը չենք մոռանում, այդ անպայման վերցնում եք, կրկին 1 2 3 նորից 2 թել, նորից 1 2 3 Ուրեմն 2 4 6 8 2 4 Հիմա 3 հատ էլ կգործենք այսպես եւ 4-ը պետք է ամրացնենք։ Հիմա 1 2 3 4 5 Եվ ամրացնում ենք այստեղ։ Այսպես անում եք սա, այս թելը, որ մնացել է, ձգում եք, պետք է ստանաք, ուրեմն հիմա թելը ես կտրամ մի փոքր երկար եք վերցնում, եթե ուզում եք այսպես փաթաթեք, ինչ որ ամպատոկի նման, եվ հանում եք թելը, լավ ձգում եք և սա փաթաթում։ Եվ այսպես ստանում եք բանտիկ։ Կարող եք մի քիչ շատ փաթաթել, ինչպես որ ուզում եք։ Սիրելիներս, այսօր գործեցինք ճուտիկի գլուխը, թևիկները և բանտիկը։ Հաջորդ տեսանյութում կգործենք մարմինը, քիթիկը, պոչիկն ու կատարը և ոտերը։ Այսօր այսքանը, բակա, առայժմ։